Շարունակ այս աստիճաններով բարձրացել եմ դասի։ Մեր շարժման մեջ նույնպես կան շատ համասարանականներ։ Երևանի պետական համասարանը անգամ խորհրդային տարիներին եղել է այլախոհության, անկախ Հայաստանի, հայի, Արցախի 88 թվականի շարժման դատնոցներից մեկը, մտավոր, հոգևոր կենտրոններից մեկը։ Երևանի պետական համալսարանը դիտության, դիտելիքի և ապագայի տաճար է եղել տասնամյակներ շարունակ, և Երևանի պետական համալսարանը սկիզբ է առել դեռևս Հայաստանի առաջին հանրապետությունից։ Երևանի պետական համալսարանը ունեցել է առաքելություն և կրթության, և դիտության, և հայրենասիրության, և երկրի համար հարկեղած ժամանակ պայքարելու առումներով։ Երևանի պետական համալսարանը տվել է նաև շատ ազատամարտիկների նշանակներին, շատ համալսարանականներ 2020 թվականին իրենց գլուխը դրեցին հանուն Երևանի պետական համալսարանի, հանուն Հայաստանի Հանրապետության։ Այժմ այս պահին տաշում որոշվում է մեր պետության հետագա ճակատագիրը։ Կիրացում, ոսկեպարում, մեր ումանուկով, երեխայով, տարեցով, հաշմանդամով, զինվորականով դուրս են եկել փողոց, որպեսզի մեր իշխանությունների երկիրը ծվեն-ծվեն անելու այս խայտառակ քաղաքականության դեմ իրենց բողոքի ձայնը բարձրացնեն։ Եվ Երևանի պետական համալսարանը առավել քան որևիցե այլ բու ունի առաքելություն և պարտականություն իր ձայնը հնչեցնել, իր ընդվզումը արտահայտել։ Սիրելի համալսարանականներ, սիրելի ուսանողներ, սիրելի ապագայի կերտողներ, ապագա որոշում կայացնողներ, ապագա գիտնականներ, ապագա մանկավարժներ, ապագա ղեկավարներ, տնտեսագետներ և այլն, մենք բոլորս ձեզ հետ շարունակելու ենք այսպել այս երկրում օրվա իրենց լեզվով ասած դժգույն և դժբախտ իշխանությունները գնալու են պատմության աղբանոց։ Հայաստանը վեր է հառնելու, բայց յուրաքանչյուրս ունենք անելիք, յուրաքանչյուրս ունենք պատասխանատվություն։ Ձեր սոցիալական հարթակներում, ձեր ֆակուլտետներում, ամբիոններում, ուսանողական խորհրդում, ռեկտորատի առաջ հարց բարձրացրեք, ու այս հարցը ամենևին էլ քաղաքական չէ, քաղաքական նախասիրությունների հարց չէ, անկախ նրանից, ով է այս պահին իշխանավոր, ով է ում սիրում, ով ում չի սիրում, խնդիրը հետևյալն է, հայոց պետականությունը կանգնացել կործանման առաջ, շտաբու ախորժակը բացվել է և մետր առ մետր, քառակուսի կիլոմետր առ քառակուսի կիլոմետր նրանք զարթելով գալիս են առաջ, իսկ Հայաստանը ունի շտաբու առաջ ընկրկող երկչոտ բանակցությունների ժամանակ գլուխը կախող, շտաբու շանտաժի տրվող և Հայաստանի պետականության դիրքերը զիջող իշխանություն։ Հիմա դուք որոշեք, դուք շարունակելու եք անտարբեր ապրել այս ամենի պայմաններում, թե ստանձնելու եք պատասխանատվություն և ձեր ձայնը քնչեցնելու։ Սիրելի ուսանողականներ, սիրելի համալսարանականներ, սիրելի ուսանողներ, մեր Հայաստան ժողովրդական շարժումը բոլորիդ ընդվզման և բողոքի ձայն բարձրացնելու կոչ է անում։ Մենք ինքներս այդ պայքարի առաջավարտիկն ենք, բողոքի ակցիաներ ընդգրկել են ամբողջ հանրապետությունը։ Երևանի պետական համալսարանը չի կարող անմասն մնալ։ Սիրելի համալսարանականներ, ձեր իսկապական դուք եք այսօր կերտում, Ա. սովորելով, Բ. որպես քաղաքացի երկրին տեր լինելով։ Հարգելի ուսանողներ, հարգելի դասախոսներ, մի քանի ամիս առաջ մենք Քարոզարշավի շրջանակներում այստեղ էինք և բոլորիդ կոչ էինք անում ոտքի կանգնել և թույլ չտալ Արցախի անկում։ Մենք զգուշացնում էինք, որ եթե համազգային համընդհանուր պայքար չլինի, միասնություն չլինի, ապա մենք Արցախը կկորցնենք։ Ցավոք սրտի դա իրականություն դարձավ, դա իրականություն դարձավ օրվա իշխանության
ստի ու կեղտիքի պայմաններով խոստանում էին խաղաղություն եւ անվտանգություն, բերեցին Արցախի կորուստ եւ 120,000 փախստական։ Հիմա նույնը տեղի է ունենում Տավուշի մարզում։ Բայց եթե նախկինում մենք ձեզ խնդրում էինք անտարբեր չմնալ, ապա հիմա նաև պահանջում ենք անտարբեր չլինել։ Եթե Տավուշի զիջումները լինեն, այդ միակողմանի զիջումները հանգեցնելու են մյուս մարզերում նոր զիջումների և ի վերջո գործը հասնելու է Երևանին ու ամբողջ Հայաստանին։ Ձեզանից պահանջվում է անհատական տեսակետ հայտնել մերժելով Տավուշում միակողմանի զիջումները։ Ձեզանից պահանջվում է խմբերով, ֆակուլտետներով, ամբիոններով, դեկանատներով, կուրսերով միասնական տեսակետ հայտնել և մերժել Տավուշում իրականացվող միակողմանի զիջումները։ Ձեր քայլը, ձեր քաղաքացիական դիրքորոշումը մեծապես կարող է նպաստել Տավուշից, Կիրանցից սկիզբ առած պայքարին։ Այսօր պայքարեք որպես քաղաքացիներ, որպեսզի ստիպված չլինենք արդեն Երևանի մատույցներում մղվող պատերազմի մեջ մտնել։ Նիկոլ Փաշինյանը նոր պատերազմ ու նոր կորուստներ է բերում իրական խաղաղության և անվտանգության համար։ Բոլորիս միահամուր ջանքերն են պետք, ամեն մեկը հենց հիմա ձեր հեռախոսներում, ձեր սոցիալական էջերի միջոցով տարածեք, որ դեմ եք Տավուշում միակողմանի զիջումների։ Հետո անցեք խմբերով այդ հայտարարությունը տարածելուն։ Դժվար բան չենք պահանջում ձեզանից, վաղը առաջնագծում հենց դուք ուսանողներդ ու երիտասարդներն եք հայտնվելու։ Մենք չենք ուզում, որպեսզի դուք թնդանոթի միս դառնաք այս իշխանության ձեռքին։ Մենք իրական խաղաղություն և անվտանգություն ենք ուզում, որը հնարավոր է միայն միասնական պայքարի միջոցով։ Միացի, որ փոխենք, միացի։